Նախ գերիների հետ կապված հարցին, տեսեք, Ադրբեջանը նույնիսկ փաստաթղթով նախատեսված իր պարտավորությունները չի կատարել, ուր մնաց մենք ակնկալենք, որ Ադրբեջանը այն էլ ոչ բանավոր խոստման, այլ Հայաստանի իշխանությունների կարծիքով կարող է այդ փաստաթղթի ստորագրումից հետո դրական արձագանքել Բաքվու բանտերում գտնվող հայերի ճակատագրի։ Բնականաբար սա որևէ ձևով տրամաբանական չէ եւ սա որևէ ձևով չի բխում, այսպես ասած, ռեալ քաղաքականության այսպես առաջնահերթություններից։ Սա մեկ։ Երկրորդը, Ադրբեջանը այս պահին հաստատում է իր երկրում 23 հայերի գոյությունը, բայց սա չի նշանակում, որ մենք պետք է առաջնորդվենք բացառապես այդ թվով, որովհետև 44-օրյա պատերազմի ավարտից հետո տարբեր տելեգրամյան ալիքներում, տարբեր այլ ապացույցներով նաև առաջ են եկել նկարներ, տեսագրություններ, որտեղ տարբեր ծնողներ նաև ճանաչել են իրենց որդիներին։ Հիմա այս պահին էլ մեր երկրում շուրջ 200 անհետ կորած անձինք կան, եւ բնականաբար այս տեսանկյունից, երբ որ մենք խոսում ենք բացառապես 23 հայի մասին, բնականաբար նաև ֆիզիկական առումով նաև որոշակի վտանգ ենք արտահայտում նաև այդ մարդկանց ճակատագրերի վերաբերյալ, որովհետև որևէ մեկը չգիտի այդ մարդկանց կյանքը ինչպես է եւ որևէ մեկը չի կարող Ադրբեջանի թվերի վրա մենակ հիմնվելով ասել, որ Բաքվի բանտերում կան 23 անձինք։ Հատկապես այն դեպքում կրկնում եմ, որ պատերազմից հետո եղել են տարբեր տեսագրություններ, որտեղ այսօր անհետ կորածի կարգավիճակով ունեցող տարբեր զինծառայողներ երևացել են այդ կադրերում։ Եվ Հայաստանի Հանրապետության խնդիրն է ոչ միայն պայքարը մղել 23 հայերի վերադարձի, այլ հասկանալ, թե անհետ կորած անձինք ուր են, որտեղ են, եթե կան մարդիկ, ովքեր զոհվել են, ապա որտեղ են զոհվել, ինչ հանգամանքներում, եւ գոնե մասունքների հետ կապված հարցերը բարձրաձայնել։ Ես դեռ չեմ խոսում այն մասին, որ անհայտ կորած մարդիկ կան, որոնց զոհվելու փաստը չկա, եւ դա ողջամիտ պնդում է առաջացնում նաև նրանց ծնողների հարազատների մոտ, որ այդ մարդիկ կան, ապրում են, գտնվում են ադրբեջանական պայմանականորեն բանտերում, բայց Ադրբեջանը նրանց մասին որևէ բարձրաձայնում չի իրականացնում։ Երբ որ մենք խոսում ենք գերիների, ռազմագերիների մասով, որպես կանոն բարձրաձայնվում է այն թեման, որ Հայաստանի իշխանության կողմից, որ նրանց հնարավոր թեման առաջին պլան բերելը կարող է տապալել այսպես կոչված խաղաղության գործընթացը, բայց ես ուզում եմ ասել հետևյալի մասին, եթե Հայաստանի որևէ իշխանություն խնդիր ունենար այդ թեման իր առաջնային քննարկման օրակարգում պահելու, ապա դա կարող էր զուգահեռ հարթությունում դառնալ բանակցությունների առարկա, որովհետև տեսեք, օրինակ, անցյալ տարվա օգոստոսին Ադրբեջանը հայտարարեց, որ այդ ռեգիոնալ ապաշրջափակման թեման խաղաղության պայմանագրից դուրս է բերվելու եւ առանձին է քննարկվում, ինչը այս վերջին ամիսների տեղի ունենում։ Հիմա ի՞նչն է խանգարում Հայաստանի իշխանությանը՝ գերիների, ռազմագերիների հարցը, առհասարակ հումանիտար բնույթի հարցերը, այդ թվում անհետ կորածների հետ կապված, դարձնել առանձին քննարկման օրակարգ եւ զուգահեռ հարթությունում քննարկման տանել։ Հայաստանի իշխանությունների նման քայլի չգնալը ըստ էության ցույց է տալիս նրանց մոտ կամքի բացակայությունը եւ այդ մարդկանց ճակատագրերի նկատմամբ անտարբերությունը։ Ես ինքս մասնակցել եմ տարբեր հանդիպումների, այդ թվում խորհրդարանում տեղի ունեցած երկու փակ լսումներին, որոնք 5.5-6 ժամ են տևել, որոնց մասնակցել են ուժային կառույցների ղեկավարներ, մասնակցել են անհետ կորած մեր տղաների հարազատները եւ այլն, եւ ինքս որևէ հիմնավորում չեմ տեսել պետական կառույցների կողմից, ովքեր տարբեր ձևերով կամ տարբեր թելերով զբաղվում են այս գործով։ Այս մարդիկ 4-5 տարի տառապում են եւ տառապում են հատկապես այն պատճառով, որ իշխանությունը ինքը վերաբերմունք չի ցուցաբերում, պատշաճ վերաբերմունք չի դրսևորում եւ աշխատանքները կամ ձգձգվում են, կամ տարբեր դեպքերում նույնիսկ թեման կանգնած է։ Դրանով է պայմանավորված նաև այն մեծ լարվածությունը, որը տարբեր քննարկումների ժամանակ տեղի ունենում, ընդհուպ դրանք հասնում են փողոցներ փակելու եւ այլն, եւ բնականաբար այս մարդկանց չեն կարող չհասկանալ, որովհետեւ դրված է մարդկանց հարց, ովքեր մեր հայրենիքի պաշտպանության համար տարբեր հիմունքներով, սպայի կարգավիճակով, պայմանագրայինի, կամավորականի, պահեստազորայինի գնացել են եւ ներգրավել են եւ 4-5 տարի անցած, բայց նրանց ճակատագրերի վերաբերյալ որևէ նորություն չկա։ Սա ցանկացած լուրջ պետության, իրեն հարգող պետության համար պետք է լիներ առաջնային հարց, որովհետև հայրենիքի պաշտպանը դա այս պետության թիվ 1 մարդն է եւ բնականաբար նրա հետ կապված ցանկացած հարց, սոցիալականից մինչեւ պատերազմական հնարավոր գործողություններ պետք է լինեն նորմալ պետությունների ուշադրության կենտրոնում։ Խնդրում եմ երկրորդ հարցն էլ ձեր հիշեցրեք, որովհետեւ այդ համատեքստում ուզում էի հասկանալ, թե սահմանին տեղի ունեցող այս սարքներով եւ այդ դատավարության կոնկրետ այս փուլում ինչ խնդիր է լուծում Ադրբեջանը, ե՞րբ պատասխան։ Առաջին, Ադրբեջանը փորձում է Հայաստանի իշխանությունների հիշեցնել, որ ինքը կարող է վերադառնալ սահմանային ակտիվության ժամանակագրությանը, որովհետև տարբեր փուլերում Ադրբեջանը սահմանային լարվածությունը փորձում էր օգտագործել որպես դիվանագիտական ճակատում, որպես ճնշում գործադրելու միջոց։ Իհարկե, մինչև 2018 թվականը ադրբեջանական սադրանքներին, տարբեր բնույթի գործողություններին հայկական կողմը տվել է այնպիսի պատասխան, որոնք ոչ միայն ջախջախիչ են եղել նրանց տարբեր միավորների համար, այլ դրանք հնարավորություն չեն տվել դիվանագիտական հարթությունում կամ բանակցային բանակցությունների սեղանի շուրջ ուժեղ դիրքավորում ապահովել Ադրբեջանի համար։ Ավելին, հայկական կողմի գործողությունները, որոնք արտահայտվել են եւ դիվանագիտական մակարդակում, եւ ռազմի դաշտում, մեզ հնարավորություն են տվել ոչ միայն ընդգծելու մեր կառուցողական կողմ լինելը եւ մեր առաջնահերթությունը հասնելու այս կոնֆլիկտի խաղաղ հանգուցալուծմանը, այլ տարիներ շարունակ մեզ հնարավորություն են տվել բանակցային գործընթացում յուրաքանչյուր հերթական փաստաթղթի դեպքում անընդհատ բարելավել մեր հնարավորությունները։ Օրինակ, մեկ օրինակ բերեմ, երբ որ քննարկում է օրինակ 2007 թվականի Մադրիդյան փաստաթուղթը, մենք Մադրիդյան փաստաթղթից 2007-ից մինչև 2011 թվականի Կազանյան հանդիպում, այսինքն 4 տարվա ընթացքում 30-31 շտկում ենք արել ի նպաստ Հայաստանի Հանրապետության։ Այսինքն յուրաքանչյուր փուլ իր հետ բերել է բարելավումներ եւ դրա հիմքում եղել է ոչ թե կոնկրետ այդ օրվա հանդիպումը կամ այդ օրվա բանակցությունները, այլ, ինչպես ասում են, եւ գետին եղած իրողությունները եւ ռազմի դաշտում եւ դիվանագիտական մակարդակում արվող աշխատանքը։ Իհարկե, շատ ցավալի է այդ համատեքստում արձանագրել այն իրավիճակը, որը բերել է հասցրել է մեզ այս իշխանությունը, այս ողբերգությունների շղթան 20 թվականի պատերազմով, 21, 22, 23 թվականներին Հայաստանի Հանրապետության տարածքների օկուպացիայի փաստով, 23 թվականին Ադրբեջանի կողմից Արցախի ամբողջական վերահսկողությանն ու հայաստանյան իշխանությունների համաձայնությանը եւ այլն, բայց մենք ամեն դեպքում չենք կարող համեմատության մեջ չներկայացնել այն իրավիճակը, որը ունեցել ենք մինչեւ 18-ը եւ 18-ից հետո։ Ադրբեջանը առաջնագծում հրադադարի ռեժիմի խախտումներով նաև փորձում է ահաբեկել հայ ժողովրդին, սահմանամերձ բնակավայրի բնակչության միջոցով նաև այն բոլոր մարդկանց, ովքեր ապրում են հանրապետության տարբեր հատվածներով, դա իր անուղղակի ազդեցությունը այնուամենայնիվ թողնում է։ Հատկապես այն պարագայում, երբ որ Հայաստանում ապրող մարդը գիտակցում է, թե ովքեր են ղեկավարում երկիրը եւ տարբեր այսպիսի իրավիճակներում ինչպիսի պաշտպանություն են իրականացրել իրենց բնակիչների կամ իրենց քաղաքացիների համար։ Բնականաբար այս ամենը նաև հաշվի առնելով Ադրբեջանը փորձում է իր ագրեսիան տարբեր փուլերով արտահայտել, իսկ Հայաստանի իշխանությունը իր լռությամբ, անտարբերությամբ, հանցավոր անտարբերությամբ նաև Ադրբեջանի համար հնարավորություն է ստեղծում առավել ագրեսիվ գործելու եւ նոր պահանջատիրությամբ հանդես գալու համար։